տրիպը շատ մեծ հարցականի տակ է եւ այս պատերազմը շատ-շատ ավելի հարցեր առաջացրեց տրիպի նկատմամբ։ Ես չեմ տեսնում այս վիճակում տրիպի պրակտիկ իրագործումը։ Լրջագույն հարցեր կառաջացնի Իրանի հետ, լրջագույն։ Եւ միակ շարունակելու տարբերակը ես տեսնում եմ այդ ֆորմատի ընդլայնումը։ Ներգրավվել Ռուսաստան, Չինաստան, ներգրավվել որևէ երկիր, որը Իրանի կողմից բարեկամ երկիր է ընկալվում։ Այլ տարբերակ պրոբլեմային է։ Վերջերս իմ տպավորությամբ խնդրել են Գոսդեպին, որ ինչ-որ մի հայտարարություն անեն, որ տրիպը դեռ ուժի մեջ է եւ այլ եւ այլ։ Ուժի մեջ չէ։ Քարոզչական որպես գործիք միգուցե այո, բայց իրականում ոչ։ Հետո դուք վերցրեք եւս մի հանգամանք, եթե Իրանից սանկցիաները հանեն եւ հասնեն մի համապարփակ լուծմանը, ապա Իրանի տարածքը դառնալու է տրանզիտի համար ամենից հարմար եւ կարճ տարածք դեպի Եվրոպա։ Սա գլոբալ հսկայական փոփոխություններ է բերելու։ Չինաստան, Պակիստան, Իրան, Թուրքիա, Եվրոպա։ Ամենից կարճ մարշրուտն է լինելու։ Գլոբալ փոփոխություններ են տեղի ունենալու։